Արմենա Կուրֆանյան, 26 տարեկան, կապիտան, Երևանից։ Քարամ Սլոյան Քալաշի, 20 տարեկան, շարքային, Արագածոտնի մարզ, Արտաշավան գյուղից։ Ռուդիկ Մովսեսյան Բաղիշի, 40 տարեկան, մայոր, Ստեփանակերտ քաղաքից։ Մայոր Հայկ Վահանի Թորոյան, 31 տարեկան, քաղաք Երևան։ Հրաչ Գալստյան Վարդանի, 25 տարեկան, ավակ լեյտենանտ, Գյումրի քաղաքից։ Գևորգ Վարդանյան Գագիկի, 20 տարեկան, շարքային, Գյումրի քաղաքից։ Հենդրիկ Ղահրամանյան Ռուդոլֆի, 20 տարեկան, կրտսեր սերժան, Մասիս քաղաքից։ Հրանտ Ղարիբյան Սամվելի, 69 տարեկան, պայմանագրային, Ստեփանակերտ քաղաքից։ Հովսեփ Կիրակոսյան Գեղամի, 28 տարեկան, կապիտան, Արմավիրի մարզի, ապագա գյուղից։ Նոդարիկ Մարկարյան Արտաշի, 53 տարեկան, պայմանագրային զինծառայող, Եֆրեյտոր, Մարտակերտի շրջանի Մատաղիս գյուղից։ Յուրի Փարամազյան Անատոլի, 20 տարեկան, սերժանտ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունի քաղաքից։ Մերուժան Ստեփանյան Արթուրի, 23 տարեկան, Գյումրի քաղաքից։ Ռաֆիկ Հակոբյան Խղղաթի, 20 տարեկան, շարքային, Արագածոտնի մարզի Կարմրաշեն գյուղից։ Աղասի Ասատրյան Սարմենի, 20 տարեկան, շարքային, Մասիս քաղաքից։ Վիկտոր Յուզիխովիչ Ալեքսանդրի, 19 տարեկան, շարքային, քաղաք Գյումրիից։ Նարեկ Մկրչյան Վարդանի, 20 տարեկան, շարքային, Սյունիքի մարզի Որոտան գյուղից։ Սարգիս Սահակյան Արմենակի, շարքային, 21 տարեկան, Հրազդան քաղաքից։ Դավիթ Հայրապետյան Ռազմիկի, 19 տարեկան, շարքային, Գեղարքունիքի մարզի Զոլաքար գյուղից։ Վլադիկ Նարինյան Ստեփանի, 20 տարեկան, կրտսեր սերժանտ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունի քաղաքից։ Գորգ Կիրակոսյան Կարապետի, 20 տարեկան, շարքային, Արմավիրի մարզի Արևիկ գյուղից։ Նվեր Սիմոնյան Սարոյի, 26 տարեկան, պայմանագրային, ավագ սերժանտ, Հադրութի շրջանի Թաղասեր գյուղից։ Ղարիբ Սահակյան Հայասերի, 29 տարեկան, Հադրութի շրջանի Տող գյուղից։ Ազնաուր Բալայան Ռաֆիկի, շարքային, պայմանագրային, Հադրութի շրջանի Մոխրենես գյուղից։ Հովսեփ Մայիլյան Ռաֆայելի, մայոր, 38 տարեկան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հադրութ քաղաքից։ Հայկ Գրիգորյան Ռոդիկի, 23 տարեկան, լեյտենանտ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտունու շրջանի Գիշի գյուղից։ Նորիկ Գասպարյան Ժորայի, 20 տարեկան, սերժանտ, Կապան քաղաքից։ Վահե Զաքարյան Սամվելի, 21 տարեկան, շարքային, Հրազդան քաղաքից։ Արամայիս Միքայելյան Գրիգորի, 20 տարեկան, շարքային, Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղից։ Արամ Աբրահամյան Արայիկի, 20 տարեկան, շարքային, Արմավիրի մարզի Արտիմետ գյուղից։ Վարդան Թադևոսյան Սուրիկի, 26 տարեկան, պայմանագրային զինծառայող, Հադրութի շրջանի Հայկավան գյուղից։ Սաշա Գալստյան Վաչագանի, 20 տարեկան, կրտսեր սերժանտ, Մեծամոր քաղաքից։ Բենյամին Եղոյան Ներսեսի, 24 տարեկան, ավակ լեյտենանտ, Երևան քաղաքից։ Տիգրան Աբգարյան Արամի, 20 տարեկան, շարքային, Գյումրի քաղաքից։ Վլադիմիր Ալիխանյան Վարուժանի, 20 տարեկան, շարքային, Դիլիջան քաղաքից։ Գեղամ Ռաշիդի Մկրչյան, 30 տարեկան, պայմանագրային զինծառայող, Մարտակերտի շրջանի Վանք գյուղից։ Դավիթ Գասպարյան Յուրիի, 37 տարեկան, ավակ ենթասպա, Ստեփանակերտ քաղաքից։ Ռուբեն Իսկանդարյան Աշոտի, 23 տարեկան, կրտսեր սերժանտ, Երևան քաղաքից։ Սասուն Մկրչյան Ֆահրադի, 27 տարեկան, շարքային, Երևան քաղաքից։ Գագիկ Մելքոնյան Սուրիկի, 24 տարեկան, պայմանագրային զինծառայող, Գեղարքունիքի մարզի Զոլաքար գյուղից։ Վրեժ Սարգսյան Վարդանի, 27 տարեկան, պայմանագրային, Գեղարքունիքի մարզի Փոքր Մասրիկ գյուղից։ Հարություն Աբրահամյան Հովանեսի, 31 տարեկան, Գեղարքունիքի մարզի Արեգունի գյուղից։ Կարեն Դավթյան Պարքևի, 35 տարեկան, պայմանագրային, Վանաձոր քաղաքից։ Հրաչ Մուրադյան Սամվելի, 33 տարեկան, պայմանագրային, Երևան քաղաքից։
Գևորգ Մողդեսյան Աշոտի, 20 տարեկան, Շարքային, Կոտայքի մարզի Նորհաճան գյուղից. Նիկոլայ Հովսեփյան Սարգսի, 63 տարեկան, Ազատամարտիկ, Վաղաշապատ քաղաքից. Արմեն Գասպարյան Կարլենի, 42 տարեկան, Պահեստազորի ավագ լեյտենանտ, Կապան քաղաքից. Սարգիս Խալաֆյան, 49 տարեկան, Ազատամարտիկ, Երևան քաղաքից.